երկի բարեկամներ ողջունում եմ ձեզ ազատարար բլոգում։ Ես Արմեն Հովանեսյանն եմ։ Սա հերթական թողարկումն է։ Ես խոսք էի տվել, որ շատ թե քիչ աշխատելու եմ պահել բարբերականությունը։ Հավատացնում եմ, որ հաճախ այլ հարթակներում մասնակցելու պարտավորությունը, պարտականությունը կամ անձնական ընտրությունը ավելի շուտ ինչ ժամանակ չի դարձ մտկերես ամփոփել եւ առանձինի բլոգում հանդես գալ, բայց այս իրավիճակը պետք է փոխվի։ Ես խոսք եմ տալիս, որ փat ավելի մեծ նշանակություն եմ տալու այս հարթակին, որը իմ անձնականն է եւ իհարկե նաեւ ձերն է։ Բոլոր նրանցն է, ում սա հետաքրքիր է, որ ցանկանում են լսելի մեկնաբանությունները, հարցեր ունեն եւ այլը։ Ընդ որում եմ բարձրն արտագրվել, որովհետեւ դա եւ որով կենսունակության տեսակետից իմ ալիքի շատ ավելի լավ պայմաններ է ստեղծում, նաեւ ձեզ համար ավելի շահեկան է, որովհետեւ գրհամանակին իմանում եք ցանկացած հնարությունների մասին, նոր թողարկումների մասին։ Եվ այսպես ամենակարևոր մի քանի հարցի շուրջ ես բազմիցս խոսել եմ տարբեր հարթակներում, տարբեր եթերներում, բայց բոլոր դեպքերում կարծում եմ ամփոփելու եւ ամփոփ կարծիքս եւ megennabanutun es nergasnelu կարիք կա։ Ցտեսնք ամենա աղմկա հարույց իրադարձություններից եւ դրանցից ամենակարևորը մեծ կառավարության հանգարցակի այսպես որոշումն է 4 գյուղերը, որոնք ըստ 91 թվականի սովետական քարտեզների Ադրբեջանական ԽՍՀ-ի մաս էին, շեշտեն որտեղ կան կանգլավները չեն, դրանք ՀԽՍՀ Արտակին սահմանից դուրս գտնվող գյուղեր են։ Չնայած այդ քանդիրը ծերտ օրենքոված է հենց անկլավների քանդիրը դա է, մենք փորձենք զևակերպել ավելի ուշ եւ կառավարությունը Փաշինյանը անձամբ ասում է որ պատերազմ կլինի օրերս որ մեզ ուльтиմատում է ներկայացված որ այդ պատերազմից խուսափելու միակ միջոցը այս 4 շրջանները գդերեկ գյուղերը տալու մեջը։ Դա է բրկություն, այ այ հիմա կտանք եւ պատերազմ չի լինի։ Եթե աշադիթ հետեվեք իր հանդիպմանը տեղացիների հետ, ոսկեպարի եւ այդ համանք, համանքների համայնքների բնակիչների հետ կտեսնեք մի շատ հետաքրքիր այսպես սայթակում ասեմ, թե գիտակցված նաեւ արտահայտություններ այդ Փաշինյանի, որ եկեք սա լինի մեր վերջին զիջումը, արեք անենք, որպեսզի պատերազմ չլինի։ Ես իմս կողմից էլ որ պատերազմը անխուսափելի է, ፓստորը։ Այս ça շատ կարևոր է։ Եթե պատերազմը խուսափել կարելի է, թե չի կարելի, եւ արդյոք այդ փաստը, որ մենք այդ շրջանները, անտճրջաններ եմ ուզում ասել, բարզ է թե ինչ, ֆանտոմային ցավերը դեռ ուժեր են։ Սա անթվականի պատերազմից հետո, լավ, ինչև է, այդ 4 ձուղերը մենք հիմա Հանձնում ենք եւ պատրաստ չլինի։ Այդ դรามա բանությունը պետք է հասկանալ։ Արդյոք ճիշտ է Փաշինյանը, գուցե նա ճիշտ է ասում։ Գուցե նա շատ ավելին գիտի քան մենք։ Գուցե այդ գյուղերը եթե մեզ տալիս ենք, մենք քնդիրները լուսում ենք։ Սակայն եթե նայում ենք Ադրբեջանի օգտակարտանքներին, Ադրբեջանի քաղաքականությանը, Ադրբեջանի ընդհանուր պահանջներին եւ շատ կարևոր է էստեղ։ Մենք առանձին դրա մասին պետք է խոսենք Ալիևի ռեժիմի հարատեվման բաղանջներին, ապա շատ པարս կդառնա, որ երբեք այդ հողորտանքները չեն կարող կագնել։ Երբեք։ Նրանք կարող են մեղմանալ, կարող են ակտիվանալ, նրանք կարող են լինել բացահայտ եւ հրաપરાկային, կարող են լինել կուլիսների հետեւում ինչ-որ հանդիպումներում, կամ ինչ-որ այլ ալիքներով, խոհակներով շոպմեն բայց դրանք լինելու են որովհետև առանց դրա Ալիևի ռեժիմը կործնում է իր իմաստը ի՞նչ իմաստ կա պահել նրա պետի սերիվը դրանստացնել որը նավթային գազային այդ հնարավորությունները սանձել է Ադրբեջանի եւ որը դրա փոխարեն չի կարողանում ապավել Ադրբեջանի ժողովրդին ոչ բարձր կենսամակարդակ ոչ շատ թե քիչ նշмарելի ու հաշվարկելի ապագա արժանապատիվ ապագա միայն կա մեկ դեպք որը բաումե օլեվինի վի ռեժիմը անանթաթ հայաստանի եւ հայերի նկատմամբ ադելության ծերմանումը ադելության խոսքը եւ անանթաթ այդ հողորտտալը եւ մաթտաթալը որը ադրբեջանցի Խաղկեն ու մոտ ստեղծում է տպավորություն, որ ինքը ապրում է մեծ երկրում, մեծ նշանակություն ունեցող երկրում, մեծ the great իմաստով, ոչ թե մի տարածքի։ Եվ որ այն գինը, որ ինքը պետք է վճարի՝ իր իղավունքների եւ հնարավորությունների զիջումով դրա համար արժե վճարել։ Արժե Ալիևին ողել, որովհետեւ տես ինքը հայրին ծգկների վրա է պահում ինչպես Ալիև անձամբ է ասել անձ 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 երբեք թույլ չի տա որ հայ ժողովուրդը Հայաստանը ծնկների վրայից բարձրանա։ Սա մի կողմից, յուրս կողմից նաեւ մենք աշակերտիր կողմերի։ Առաջին հերթին դա ռուսաստանի դաշնությունն է։ Ինչու է առաջին հերթին ռուսաստանի դաշնությունը։ Ոճտե որ իմ նախասիրություններն են այդտուցին եւ հիմա շատերը կասեն, սա էլի 7 երկու ունի 7 երկնել Ռուսաստանի մասին է ոչ բացառապես ոչ այդ պատճառով։ Բացառապես։ Եկեք քննարկենք fahile՝ 44 ժողանային պետությունների։ Ռուսաստանը եւ սա ակնհայտ է, եւ սա արդեն տեսնում են նույնիսկ ռուսական ռոպագանդիստները Հայաստանում եւ Հայաստանից դուրս օբյեկտիվ պատճառներով եւ սուբյեկտիվ պատճառներով լցնում է իր ազդեցությունը հարավային Կովկասում հետ է քաշվում Բացարձակապես գնալ այստեղից եւ ոչ մի բան դրա փոխարեն չստանալ ոչ մեկից դա այսպես ասած ռուսական պետական կայսերական ավանդույթներից դուրս է բարելի է տարածաշրջանը հանձնել կամ ազդեցության մեծ մասը, չասեմ ամբողջությամբ։ Եթե դու դրա ոչ որ բան ոչ որտեղ ստանում ես։ Եվ այն կոնցեպտը, որ մենք պետք է ըերենք թուրքերին հարավային Կովկաս, որը ծնվել է դեր Արցախյան ապատերազմից այս 44 օրյա ապատերազմից առաջ, հենց դրա մասին է ասում է որ եթե մենք սկսենք պատերազմ Ուկրաինայի դեմ հա վերթական պատերազմը Ուկրաինայի դեմ ունենալու ենք մեծ խնդիրներ այժմ նա կիրենք չէին պատկերացնում որ պատերազմը այսքան երկարատև եւ ծանր կլինի բայց պատկերացնում էին եւ շատ լավ գիտեին որ արևմուտքը սանկցիաները մցնելու ու պատարանալու են հարաբերությունները առևտուքի եւ ռուսաստանի եւ իրենք մեծ խնդիրների առաջ են կանգնելու եւ իրենց համար այսպեսի կոնստրուկտ առաջացավ, որ եթե մենք մեր ազդեցությունը, որը օբյեկտիվորեն այդ կորուստը լինելու է հարավային Կովկասում, զիջենք թուրքերին, մենք կիրականացնենք դարավոր երազանքը ռուսական 엘իտայի, լինի դա սովետական էլիտայի գինի դապոսով ETA կան ETA։ Թուրքիան կփոխեն կարմեցյան աշխարից։ Թուրքիան կդառնա մեր դաշնակիցը։ Թուրքիան կդառնա մեր պատոհանը դեպի աշխար։ Թուրքիան համատեղ կառավարելով հարավային Կովկասը մեր հետ դրա փոխարեն կապահովի մեր, օրինակ, գազի, նավթի եւ այլ ապրանքների առտահանումը եւ ոչ որ ապրանքների եւ ոչ որ ծառայությունների առանձեջ հատկապես տեխնոլոգիաների, որտեղ Ռուսաստանը դրա կարիքը շատ ունի, օթիջրի նման եւ, և ունի առելի pakas տեխնոլոգիկ, ար տեխնոլոգիկ արտադրանքի եւ տեխնոլոգիաների մեծ pakas ունի։ Եվ այդ ամենի չենք գלוցանք այդ parlants-ը։ Ադրբեջանի, Զանգեզուրի միջանցքով, Թուրքիայով դեպի կենտրոնական Ասիա, դեպի Եվրոպա եւ այդ նպատակին հասնելու համար անհրաժեշտ է, որ Ռուսաստանը ամբողջությամբ այստեղ չգնա, որովհետեւ եթե գնա ամբողջությամբ, ապա թուրքերը դա այն երկիրը չէ, որ ինչ որ մի բան վճարի, մի բանի համար, ինչը կարելի ինչ է վեցնել անվճար եւ միանգամից։ Դա համար իրենց որոշակի ներկայությունը այս տարածաշրջանում իրենք պետք է ապավովեն։ Դրա համար պետք էր Արցախը, դրա համար պետք էր այդ պատերազմը, դրա համար պետք էր Արցախի օկուպացիան եկեք բառը ճիշտ օգտագործենք ռուսական բանակի կողմից թುಕերի համազենությամբ դա շատ կարևոր է, փոխհամազենեցված դրա համար պետք էր տրորել եւ ցնկիիչացնել Հայաստանը, դրա համար պետք էր ջախջախել ճաղ հայկական բանակը որպես խանգարող գործոն դուք պատկերացրեք ռուս թուրքական բանակցություններն են եւ թուրքերը բողոքում են ասում են հա դու эսպեսի առաջարկներ ես ասում դրանք շատ գայթակղիչ են գույս է եւ բայց դու ունես այնտեղ Հայաստան որը ինքն իրեն ես չեշտում եմ ինքն իրեն պատկերացնում է որպես գո ռազմական ֆորտโพสต์ ունի մի քանի տասնյակ հազարանոց շատ թե քիչ զինված բանակ հանդրությամբ մեջ կա բանակի հանդեպ մեծ ակնածանք եւ հարգանք եւալն եւալը այդ խնդիրը ինչպես պետք է լուծվի եւ այդ խնդիրը համապատեր ջանքերով լուծեցին 20 թվականին հիմա ռուսաստանը նորից որոշակի քթիների առաջ է կանգnats որովհետեւ արցախահայության յելքը որին նա ստիպված էր գուցե կամ դիտակցված համազինվեց թուրք-ադրբեջանական ճշմարտակ կամ գուցե հենց ինքն էլ առաջարկել է որպես եւս մեկ զիջում այդ երկու երկրներին վերэс նրան, որ իր մնալը Ղարաբաղում դառնում է Արցախում, կներեք, դառնում է անիմաստ։ Չի հիմնավորված։ Նույնիսկ Ռուսաստանի նման երկիրը, ինչ որ արտաքին քաղաքական քայլեր սարկելուց ինչ որ արթարացում պետք է ունենա այնտեղ պետք է լինեին հայեր գուցե քիչ ըստում են որ 20-ից 40000 հայ պետք է մնա հիմնականում առողջ զենք կրելու ունակ տղամարդիկ պետք է դուրս մղվեն կմնան պապիկներ, թոշակառուներ, ինչ որ։ Գերխաներ, հաշմանդամներ, չգիտեմ։ Եվ դա կլիներ արթարացումը Արցախում ունալ։ Հանկարծակի այնպես եղավ, որ դա այլ չստացվեց։ Եվ հիմա շատ կարևոր է Ռուսաստանի համար ստեղծել առիթ այստեղ մնալու։ Որովհետև Արցախից իրենց դուրս գալու վրա ակնարկում են, դա արդեն չակերտավոր ակնարկում են։ Ուղակի օրեն ասում է Արևմուտքը՝ զամը հաշվում ոչ թե մոտարապես 25 թվականի նոեմբեր, երբ իրենք այդ այդտեղից պետք է հեռանան, որովհետև որևէ բանով կկտնեմ հիմնավորված չ ինքը դեր մնալու։ Ադրբեջանը առիթը բաց չի թողում եւ ամեն անգամ ակնարկում է, որ դե հիմա ինչա ինչ ուզել ենք, ստացել ենք։ Հիմա էլ դեր մնում ես ի՞նչ անես։ Եվ Ռուսաստանին ցайրահեղ անհրաժեշտ է ստեղծել մի կոնֆլիկտ, որը իրենց կպահի տարածաշրջանում։ Ըստ որոշում այդ կոնֆլիկտը գուցե եւ շատ երկարատև չպետք է լինի, պետք է լինի շատ ցաներ, զոհերով, ավերացումներով։ և դա իրեն հնարավորություն կտա արդեն ֆրկիչի, խաղապահի, խա, խաղարարի դերի մեջ գալ և կագնել իրենց երազանքն է ողջ երկայնքով հայ-ադրբեջանական համանի այսինքն վերահսկել հայաստանի համաների արդեն մեծ մասը սարկելով հայաստանը կիսա ֆունկցիոնալ ասել ոչ սուվերեն պետություն։ Բնականաբար այդ ամենը պետք է նաև այսպես կոչված միջանցքների հարցը լուծվի, բազում այլ հարցեր պետք է լուծվեն եւ հայկական պետական մեխենան պետք է այնպես կոտրվի, այլ ճորդը պետք է այնպես ծնկի չեցվի, որբեսի այսպեսի հովեր արեմուտք, ազատություն, ինքնիշխանություն, արքար խաղաղություն, նույնիսկ որևէ մեկի մտկով ճանցն է։ Սա է ռուսական ծրագիրը, որը արդեն բացահայտված է, դրա մասին խոսում են բոլորը ամենուր։ Նույնիսկ ռուս ռոպոգանդիստները, նույնիսկ Հայաստանում եւ Ռուսաստանում այս պլանի Եթե ոչ այս ամբողջական ծածկերը, դրա առանձին-առանձին հանգույցներ բացահայտ ներկայացնում են։ Սկսած 20 թվականի պատերազմի օրերին ռուսական եթերում տարածե ساق փորձագետների եւ քաղաքական գործիչների գնահատականներից եւ առաջարկներից։ Մեզ ինչ է ձեռնտու։ ֆուլկական սորքեր որ փոքասում թե ֆրանսիական այս արտահայտությունը ռուս քաղաքական գործիչ, պետական գործիչ, բարձր պաշտոնների եղած իսկ ցորջ գործունեության ընթացքում Թաթարստանի ներկացիչ էթնիկ ռուս Մորոզովի բարձրացմի օրերին այսինքն արդեն Պատերազմի օրերին եւ դրան հաջորդող միանգամից հաջորդող համագահատվածում Scarlet Island-ը։ Մեր համար այն ակնհայտ չէր, չէ, ի՞նչ ֆրանսիացի, ֆրանսիացին ով է։ Այս ինչ ինչպես պիտի մեր հարցերը լուծի։ Իրենք ամեն ինչ գիտեն եւ ամեն ինչ հասկանում են։ Եվ այպես Scarlet-ը տասնակ օրինակներ։ Ինչ հարցերը նայ վեց լույսում Ռուսաստանը, եթե հրաարի այդ պատերազմ։ Ես հասա կվերադառնամ Փաշինյանի առաջարկներին եւ որքանով են դրանք հիմնավորված։ Այս ամենը կապունի դրա հետ։ Պարտություն կարող է ստեղծվի, թե մտքի թելը կորում է, ոչ։ Ես փորձում եմ այն բանը, եւ մենք հիմա կվերադառնանք առաջին մասին մեր այս զրույցին։ Երկրորդ խնդիրը։ Ադրբեջանը որ հարցակվի Հայաստանի վրա, ես ձեզ հավատացնում եմ, որ սա արդեն քաղացիկ խոսքեր չեն, խոստումներ չեն։ Արևմուտքի համար դա դաթարում է գույությունն ենալ որպես պարտներ երկրից ինքնուրաբես դառնում է Բելարուսի նման, Բելարուս, բայց նաֆթով։ Այսպես ասենք, նաֆթային Բելարուս։ Եվ հարաբերությունները շփոմները նվազելու են, եւ Ադրբեջանը փաստորեն դառնալու է մարգինալ երկիր։ Այդ մարգինալ երկիրը ճունի գնալու տեղ բոլոր մարգինալ երկերները, որոնք համանացին Ռուսաստանին, վաղ թուշ փոքե գնան Ռուսաստանի մոտ։ այդպես է դրվածքը։ Ծաղկուն իր բոլոր խնդիրները լուծող երկրները եւ ժողոյթները Ռուսաստանի տաշնակցության կարիքի չունեն, եթե աշհադի լինենք։ Այսինքն պետք է, է, է. է մարգինալացման որոշակի աստիճան, որովհետեւ ճարահատյալ Գնաստ է Պյուսաստան։ Ալիևի ռեժիմը հիմա խուսանվում է։ Արևմուտքի միջև Թուրքիա, Ռուսաստան, Չինաստան արևմուտք, տարբեր, այդ բոլոր տարբերակները փակվելու են։ Հա դառնում է ռուսական ֆորփոստ Ադրբեջանում դա։ Եթե սկսի այդ պատերազմը։ Ինչ արում Թուրքիան, մի հartsել ու եւս մի արսուցես Ռուսաստանը իր համար։ Ադրբեջանական խնդիրը լուծեց, հայկականը արդեն լուծված է, չկա Հայաստանը։ Ուրքան Միքիչ իրեն բան եպահում։ Ոչ հավատարիմ պարտների նման է պահում։ Արեմուտքի հետ որոշակի մrzծեցում կա, բանակցություններ կան։ Սիչումների է գնում, բաց այդ գնում է սիչումների։ Թող Էրդողանի հողորտանքը ներքին այդ իս անտրոգնիդի հանդիսացող այդ պլեպսի, հա, այդ գավառական まあ sagen wasi vorə հիմնականում իրենց ցայն է տալիս դ, համար է իրենց համար է այդ հողորտանքը որ իրենք մեծ պետություն են ոսմանյան կայսրություն երկուս են եւալը բայց իրականում տնտեսությունը կատաստրոֆիկ վիճակում որևէ շանս դուրս գալու այս փոսից որը Թուրքիան հիմա գտնվում է իրաքպես չկա կա իրաքպես ինչը պետք է անել պետք է ու զալ գումարներ։ Ես դրա մասին շատ եմ խոսել, կները կրկնվելու եմ, կա երկու հիմնական աղբյուր այդ գումարների։ Դա նաֆթային երկրներն են՝ մամեդական եւ արեմուկ։ Վերցնել միあい նաֆթային երկրներից, որոնք իր մրցակիցներն են այդ Օսմանյան կայսրության կամ խալիֆատի, այսինքն սունիների լիդերի դերի համար հիմնական մրցակիցներն են։ Վերցնել նրանցից այդ գումարը նշանակում է պարտվել, նշանակում է Էրդողանը սխալ կյանքի ապրել։ Ինչորից ինքը հավատում է ինչի գնում է, ամեն ինչ սուտ է, ոչ մի բան չի ստացվում։ Նշանակ պետք է հավասարակշռել։ Պետք է արևմուտքից էլ փող վերցնել։ Պետք է արևմուտքից տեխնոլոգիաներ վերցնել։ Պետք է արևմուտքից զենք վերցնել։ Որովհետև բալանսը խախտվել է։ Վերջի տարիների մենք օտային ուժերի բալանսը շատ ուժեր կերպի ու կերպ հաստվել է Հոկուտ Ֆունաստանի արեմուտքի կազմակերպությամբ իարք։ Արեմուտն է զինել Ֆունաստանին, որ հասցրել է այդ կետիկ։ Ի հակադրություն Թուրքիայի եւ այդ ոսմանիստական եւ մանթյուրկիզմի եւ ոսմանիզմի այդ եւ իսլամիզմի այդ շարունթը, որը ներգастնում է Էրդողանի վարչակարգը ի հակադրություն դրա ունի մենք տեղ նաեւ զիջումների եւ այդ զիջումներից մեկը որ Հայաստանի հանդեպ Նորուագ ագրեսիա Թուրքիան աճակցել չի կարող եւ ցամանը պետք է բա, բացի ցամանը բացել է իրենք դիմアドում են որքան կարող են հողում առնելով Ալեվի վրա ասելով դե մենք մեր դաշնակիցին ո՞նց ցողենք դա ալանտունալի այ երբ որ իրենք խաղաղության պայմանագիր ստորագրեն այդ ժամանակ կբացենք ըստ որում մենք կողմ ենք ես Թուրքիայի դերն եմ հիմա խոսում որովհետեւ այլ պայմանագիրը ցթորագրվի միայն խաղաղություն ոչ մի բռնություն պատերած վերջ միայն խաղաղություն բայց եթե Ադրբեջանը հարցակվեց Թուրքիան կանգնած է դիլեմայի առաջ ինքը նորմալ լավ դաշնակից է եւ օգնում է իր դաշնակից Ադրբեջանին բայց կամ ինքը ղարեւոտքի պարտընորն է եւ չի օգնում այդ բարապաշարը նորից եմ ասում օդ տտանելը ինչքան ասես, մեր ադրբեջանցի ռեալ ճաշքում չի օկնում, ինչպես արել է 44-օրյա պատերազմի ժամանակ։ Այստեղ ցույցանել ընկնում է ծուղակը եւ ստիված նորից սկսում է վերա մերձենալ ռուսաստանի ճաշությանը, դեթե սա իշ զեռնտու է։ Ռուսաստանի ճաշունը այդ մախումը Իմ այլ իրավիճակը այնպեսին է, որ այո, Ադրբեջանը սպառնում է եւ հոխորտում է։ Արդյոք դա նշանակում է, որ մի ժամից պատերազմը սկսվելու կամ 10 օրից, կամ մի ամսից, կամ 6 ամսից։ Որ ոչինչ չի կարող ասել։ Դรามաբանած դրամաբանորեն, եթե նայենք, ապա հարցակվելով ոչինչ չի, չէ՞ դու պետի ձորքեր կուտակես, ворշակի գործողությունները իրականացնես այս պահին դա չի երևում կարող է 1 շապատից սկսվի այս պահին դա չի երևում այսինքն նույնիսկ եթե ադրբեջանը ուզում այդ սփռնալիքը իրականացնել մոտակա շապատները դա չի կարող անել տեխնիկական պատճառներով վաստը կարելի է քերքը ավելացնել որ իրենք փորձում են հայկական ճակատը որը ստեղծել էին 20 թվականին վերականգնել և ըստ ասանելի աղբյուրների բոլոր տեղերում ստանում են մերժում Իսրայելը զբաղված է գիտեք ինչով յուկական կենտրոնական ասիայի երկրները Ղազախստանը մեծ աշնակիցներ այսպես կոչված իրենք գտնում են, որ իրենց աջակցությունը արդեն բավարար է որ ընդհանրապես ալմատյան այսպես կոչված հրճակագրի անտեսումը դառնա բարձրապես առիտ ռուսաստանի համար օգտվելով այդ նոր իրավիճակից օկուպացնել, ասենք, Ղազախստանի չխանգարի իրենց օկուպացնել Ղազախստանի մի մասը, կամ իինչը քխանգարի տաջիկներին եւ գրգզդանին վերջապես սոմանային ընդհարումները վերածել լայնամասշտաբ պատերազմ։ Այսինքն ամինչ խառնվում են իրար։ Եվ Իրանը մերժում է ստացral Ադրբեջանը փաստորեն եւ Կենտրոնական Ասիայում աճակցել патерազմին, խոսքը դրա մասին։ եւ Թուրքիա արեմուտքի մասին չեմ ասում, այտեղ տաբոյացված է, ասում են, որ դու դրանով դառնում ես մերջչնամին։ ՆԱՏՕ-ի մակարդակում Ստոլտենբերգը եւս մեկ անգամ ասաց, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը ՆԱՏՕ-ի պաշտպանության տակ է նաեւ դրանց առաջ մեզ Բրիտանիայի պաշտոնական նախարարի տեղակալը էսպես կարելի է այդ պաշտոնը էս ձևակերպել մեզ հասկանալի ու ցիրի մեջ։ Լսեցwór չի կար։ Եվրամիությունը շփապատմեկ ասում է, որ դա վերջ, դա մեզ համար վերջինիցն է կարմիր եւ վերջ։ Դրանց հետո արդեն Ադրբեջան չկա։ Մեր համար Ադրբեջան չկա պաստորեն մնում է մի աջակից պետություն եւ մի հրարող պետություն որը դրթում է Ադրբեջանին դա: ադր, եւ հարց Արդյոք դա Բավարար է կրկնելու Սանտվականի հաջողությունն է, այսպես ասած։ Աջակցության այն ճափը որունի Ադրբեջանը եւ ներ 20 թվականին ահռելի տարբերություն կա։ Արդյոք ավելի ձեռնտու չէ սпасել, որ ասենք աշխարհը միշտ բամ փոխվի, որպես կանոն բոլոր այդ ծփնված արյուն արգու բռնակալները, լինի Ալիևան, լինի Պուտին, թե գիտեմ ինչ-էլ, ի՞նչ, բոլորը սпасում են, որ իրենց, եթե ոչ իղբայր Արնվազն մորակրոջ տղա Թրամփը կայ իշխանության եւ իրենց գործերը ավելի կհեշտանան։ Գուցավլի տրավմաբանականը սпасել է դորվան։ Սա ծուպ մտորումներ է, ոչ ոք չի կարող ասել, այդ պատեր հարցակումը լինելու է հիմա թե հետո, բայց բոլորը պետք է իմանան, որ հողորտանկը լինելու է միշտ տարիներով, 5 տարի, 10 տարի, մի տարի հետո։ Այ վրդադառնակ Փաշինյանին վերջապես։ Փաշինյանի այն հավատամքը եթե կարելի է դա բառը օգտագործել այն համոզմունքը որ կա ինչ որ մի կետ օրինակ խաղաղության պայմանագրի ստորագրումը որից հետո իրադարձությունները ավիշտ իրադրությունը 180 աճանկ փոխկվի եւ ադրբեջանը էլեն ադրբեջանը չի լինի հայաստանը այն հայաստանը չի լինի Թուրքիան են, Թուրքիան չի լինի, Ռուսաստանը չի լինի, Արևմուտքը չգիտեմ, եւ կլինի խաղաղություն, սեր, հարևտուր։ Այս հերթականությամբ։ Աստ Փաշինյանի պատկերացմամբ դա կրոնական հավատամք ե, ընդհամեն, աշխարում, դա է, ընդհանեն։ Նյութական ռեալ շոշափելի աշխարհում դա որևէ հիմնավորում չունի, ոչ պատմական, ոչ հակագիտական ոչ geopolitik որևէཅունի տրամաբանական այսպիսի կետ լինել չի կարող։ Սա նշանակում է, որ մենք պետք է սովորենք անընդհատ ֆոնային այդ հաճոցը լսելու ադրբեջանը։ Ապրենք, զարկանանք, երեխա ունենանք, լավ կրթություն տանք երեխաներին, ստեղծենք հոյակապ բանակ, ունենանք դաշնակիցներ, դառնանք հակագիտ հակագիտի աշխարհի մի մաս, թոխաչան, հաչան ու հաչան ու հաչան իզ հետ փորձեն այդ հաճոցը, վայրահաճոցը վերածեն։ uğակի գործողությունների մեք պիտի դրան պատրաստվենք։ Սա է կոնսեպտը։ Որտեւ եթե այսօր գարիսը Հայաստանի հանրապետության վարչապետի ղործը անող Փաշինյանը եւ ասում է որ վայ հենց հիմա ես 4 գյուղը որ չտան կարցակվեն։ Կարոկա նա յերաշխավորել որևէ մեկից որ վաղը նույնը չեն ասելու անգլավների համար։ Հաջորդ օրը պահանջելու են համանզատում այլ քարտեզներով։ Այդ քարտեզներով Հայաստանը նույնիսկ այդ խղճուկ ՀՀ-ի 20.800-ը չի հավատացնի։ Դե ուրիշ թվերը։ ապա ով էլ ադրբեջանցիների մուտքը։ ես ադրբեջանցիների մուտքը ապա ով էլ համար որ որպես իրենք իրենց անվտանգ ցան ինչը պետք է անել, այո, ինչ որ երաշխիքներ ստեղծել։ այսինքն ինքնիշ քաղաքական համանապատակում։ հեվալը, հեվալը։ սանդուցում փոխել։ հրաժարվել ցեղասպանությունից, ներերգություն քտրել ցեղասպանության համար, որովհետև մենք 100 տարի է ըստ իրենց զբաղվում ենք զրպարտությAppCompat թուրքերին զրպարտում ենք ոչ թե չխոսել ցեղասպանությունից այլ ներերեցուն խնդրեց ցեղասպանության որտեւ մենք ենք մեղավոր ապստամբել ենք գլխներից ստացել ենք ու 100 տարի աշխարհ գդից բռնած մանդալիս խափում ենք դեր մեզ կոտորել սա է ասում Ալիե 100 ասում ինչ որտեղ այստեղ Էրդողանի եւ Ալիեվի դուն գցի մը չնամուշություն դեդ եւ ամեն անգամ զիջելով իբր մենք կգանք մի կետի, որից հետո զիջել արդե պետք չի լինի։ Հայսկապես, եթե Աստված Երոպայի բոլորիցս արդե մահկանացում կընկում է, բոլորի հիվանդությունները, ցավերը, խնդիրները եւ այլն դադարում են։, են Բոլորը ապրում են, ողոքում է տնքում է, չգիտեմ, եւ այլն, բայց ապրում են։ Հիմա մենք առաջարկում ենք ռիսկերով տարատեսակ եւ խնդիրներով լի հարուստ ոսկային կյանքը փոխել գերեզմանոցով որտեղ այդ ամենը ի՞նչ արդեն ակտուալ չի ոչինչ չի ցավա ոչ ոք ինձ վրա արդեն չի հողորտա ու ուր հողորտան եթե մենք չենք լինելու եթե հայաստան չի լինելու საი այդ ճանապարհը. Եթե պատերազմ 1-ը պետք է լինի, ուրумեն կներեք սահեկան դիրքը, տալ տշնամուն, որովհետեւ ինք այդ պատերազմի սկսելու բահին ավելի լավ դիրքերից քես կխփի եւ խաղաղ բնակիչներին եւ զինվորականներին, դա կներեք ասելով որ եթե մենք ՀКС-ը տարածքը պաշտպանենք միայն այս 29740 կիլոմետր, եթե չեմ սկալվում այդ ճշտել է հատուկ այն դուր ցույց էր տալիս Փաշինյանը, հա, կողքը փոքր մի հատել Արծվաշենիքեր բաւում։ Ահա մենք ավելի լավ պաշտպանված կլինենք։ Գներ եք բարձրունքը կամ լեռը չգիծի ինքը ուm տարածքում է գտնվում։ Ինքը ճունի դիակցություն, որ հaskaradə ադրբեջանական հը սովետական հարաբեությամասը ըղել թե հայկական բայց շատ լավ իրեն կարելի օգտագործել ճշնամու դիրքերը հրետակոցելու համար եւ ոչ միայն դիրքերը այլ նաեւ բնակավայրերը ուրmund եթե պատերազմին գննելու է կաթելինելու է ապա ինչ իմաստ կա շահեկան դիրքերը հանձնել եթե չի լինելու ուրmund երաշխիքներ ով է տվել ով է ասել կա երաշխիք Փաշնիасն է ասում որ չկա։ Եվ ի՞նչ է ասում։ Չկա։ Ուրեմն այս ամոչ խոսույթը սրատվ տան գաբուլը։ Եվ այստեղ պետք չի բանանել որ մենք այ երը սپان ոչ մի տեսող էս սրա մասի ի՞նչի խոսքը։ Դեռ massի մեկ կոսելո հնարություն կունենանք։ Ուրեմն չկա որևէ երաշխիք։ Չկա, որ երաշխի, չկա ոչինչ։ Կա։ Ռոնական հավատամք արգահացում ես կրոնական այստեղ բացասական իմաստով չեմ ասում ես այստեղ կրոնի մասին չեմ խոսում բդին այն է որ արդյոք պետության ղեկավարը պետք է լաբսեվդոկրոդը իրականի ինչ որ բացառապես անհիմն հավատամքների վրա իմնվելով գործի եւ Եվ... վախի վախ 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 ռուսները կարծակեն չեք ուզում ռուսները հարցակվեն դրա համար գործողություններ կան անել 100 անգամ ասվել է ռուսական ազդեցություն փուսներից ռուսական ցասումից կամ, չգիտեմ, մեր դեմ ճնշանակից հրաժարվելու մի ձև կա իրենց հնարավորությունները կրճատելով ոչ թե ընդլայնելով վոցտենդլայնի նոց։ Իздրահ հնարավորությունները ակնհայտ են։ Բազում ակն շատ ռելացի եւ պետրաստված մարտիկ ամեն օր դուք ասում են այդ հնարավորությունների մասին։ Կապված եվրոպական ինտեգրացիայի եւալ։ Ես չեմ ուզում կոնկրետ այս թողարկումը դրա մասին լինի։ Որդեւալ աննոր դրա մասին խոսում եմ նաեւ ես մի խումբ խելացի մարդիկ եւ նվաստս, այսպես ասեմ, որպեսի հակարց։ Այդ բարություն չստեղծվի, որ ես ինձ էս քի գնատականներ եմ տալիս։ եւ այսպես հաջորդ հարցը, որի մասին ես գուզեի խոսեմ 10 օկտոմբերի այցն է։ Բնականաբար տարբեր մեկնաբանություններ կան, որ պես կանոն արվում է զտում, ֆիլտր։ Աչքара հայացքային օրոշըը վատ է վերաբերվում արեմուտքին եւ հակարամետական է այսպես կոչված ռուսամետները եւ ռեգիոնալիստները իրենք բնականաբար բարbarլըսելով -բար ասում են իսկ Ադրբեջանում Ստոլտենբերգը ողջունեց օրինակ Ադրբեջանի բանակի համագործակցությունը ՆԱՏՕ-ի հետ օրինակի համար իսկ Հայաստան գալով ինքը ասեց որ ինքնիշ քաղաքությունը պաշտպանում է, բայց ովև է ռեալ բան չասեց։ Ըստ որում շատ հետաքիր է, չէ՞, որ ռուսաստանի հետ մեր համագործակցությունը մեզ տալիս է անվտանգության, ասենք, այս մակարդակ օրինակի համար, հա, ինչ որ մեկը գալիս է այսքան է տալիս, խոսում է, չէ, մինչեվ այսքան չլնի, չմոտենাকից։ Ոչ մի դեպքում ես այսքանով եմ ուսման։ Ոտո բացարձակ տرامաբանական շեղում է это сибан, моц կարող է լինել։ Հա, հիմա մենք փորձենք լինել օբյեկտիվ եւ ընդհանրել երկու բառով ինչ է կատարվում։ Արևմուտքը ունի վերջնական որոշում հարակային Կովկասը դարձնելու արևմտյան աշխարհի մի մաս։ Բայց դա տարբեր կարքավիճակներ են եւ տարբեր հնարավորություններ են Հայաստանը եւ Վրաստանը դրանք ապագա եվրոպական միության անդամներ են եւ եվրոպական երկրներ են ՆԱՏՕ-ի հետ ծերտ համագործակցությամբ հիմա Վրաստանը հայտարարել է որ ուզում է ՆԱՏՕ-ի անդամ դառնել հայաստանը չի հայտարարել ասելել որ առանձին երկրների հետ է պատրաստ համագերեր քնքել եւ ընդհանուր ռազմապ համագործակցել ՆԱՏՕ-ի հետ այս փուլում բայց քայլիսները այսքան են ասել իրենք նային ի ին, գիտության ին, դնու։ Ադրբեջանն էլ ինքը չի գնում ՆԱՏՕ, ինքը գնում է դեպի Թուրքիա, ինքը դառնում է պաստորեն Թուրքիայի vassal։ Իսկ քանի որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, իր բանակը ՆԱՏՕ-ի բանակ է, аպա վերվում է որոշակի դիցի։ Եվ մնական է, որ արեմուտը չի կարող ասել, վայ հังրց այդպիսի բան չանեք բայց հի, հիմար չեն վերջի վերջո դա այս կամ այն կերպ ծընտույն է ի վերջո բայց ծընտույնը ի վերջո ոչ տարածաշրջանի որովհետեւ այդպիսի ադրբեջանը վեստերնիզացված արեմտականացված ադրբեջանը իհարկե ոչ աչքերից լույսն է դառնալու ոչ իրենք դաթարելու դա, դա է լինել ոստ քոչ որ ասիացին է դա բանեն ասենք այդ, այդ հավատանքների մարտիկ այնտեղ ունեն բսի կազմակերպություններ, ուղություններ, թողնան այդտեղ։ Դեպի սիման չի լինելու, բայց կլինեն հաշվարկելի։ Կլինեն հաշվարկելի։ Եվ ամեն բանանելու է արեմուտքը, որովհետեւ Հայաստան-Վրաստան այդ միանալ արեմուտքին լինի ապահով։ Այսինքն որևէ դիսբալանս ռազմաքաղաքական օկուտ Ադրբեջանի եւ Թուրքիայի չեն կարող թույլ տալ, որտեւ եթե թույլ տան, ապա կործնելու են հարավային Կովկաս ամբողջությամբ։ Եթե Թուրքիան հապը կցեց եւ վերցրեց Հարավային Կովկասը, որปա նա wordeve շահ ունի բարեմուդքի այդ ինչ որ տալարնել եւ հալեն ի՞նչ է դառնում է գայծություն։ Իսկապես երազանքները ըստամբ իրականանում են Էրդողանի։ Դրա համար պետք է ամեն բան անել, որ այդ գայծությունը չի ինչ ուղղություն չդառնա։ Եվ ՆԱՏՕն դառնում է գործոն Հարավային Կովկասի դاونի դրական կողմերը բազում բնականաբար ունի նաև բացասական կողմեր։ Միինչու որ կգնա այդ համագործակցությունը Ադրբեջանի հետ։ Արդյոք հանգամանքները կարող են փոխվել եւ այս ռուսական խաղը չի կրկնի ՆԱՏՕ-ն որպես իր համակրանքը հարավ հարավային Կովկասում Հայաստանից եւ Վրաստանից փոխի դեպի Ադրբեջանը։ Դրանք ռիսկեր են, որոնք պետք է դրա մասին մտածել, հաշվարկել, դեմ առնել։ Դա դե ինչպես դրա մասին կարելի է այլոք խոսել։ Բայց անթանուլ արմապ այն ռուս թուկական քաոսից, այն զնդանից որտեղ մենք հայտնվել ենք, դա միակ իլական արթունավետ լույսումն է։ Լուսգալն։ Եթե ես ապոպեմ մեկ նախադասությամբ Պատերազմ լինելու է թե չէ այս պահին, դժվար է ասել, մեծ հավանականությամբ չի լինելու։ Զիջումները չնպաստում նրան, որպեսի հաստատվի գায়ուն խաղաղություն։ Եվ երկրորդ նախադասությունը ՆԱՏՕ-ն դառնում է գործուն վերահսկող հարավային Կովկասի անվտանգային հարցերում, ինչը շատ բան է փոխելու, շատ բան այդ ամենի մասին կխոսենք հետագա թողարկումներում նաև իմ շատ սիրելի հյուրերի հետ ովքեր իրենց ժամանակը ཐանարժեք չեն խնայում եւ գալիս են եւ մասնակցում ինձ բլոգին։ Խնդրում եմ բաժանորդագրվեք։ Ա դա օգտակար կլինի, կարծում եմ, թե ազատարար բլոգի համար տե ձեզ համար որովհետև դուք շաբաթնային կտեղեկացվեք ցանկացած նորությունների մասին հաջողություն ձեզ